Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյան Ամերիկայի մեջ հանդիպեցավ պաշտպանության քարտուղար Լյոյդ Օստինի հետ։ Պենտագոնի մեջ տեղի ունեցավ թիմավորման պաշտոնական արարողություն, հնչեցին Հայաստանի եւ Ամերիկայի պետական օրհներգերը։ Ամերիկայի պաշտպանության քարտուղար Լյոյդ Օստին մասնավորապես նշած է, Հայաստանի պաշտպանական գերադեշտության ղեկավարին այցելությունը պատմական է։ Հանդիպան ընթացքին քննարկված են պաշտպանության բնակավարին ներս Հայաստան-Ամերիկա համագործակցության առնչվող հարցեր։ Լյոյդ Օստին նշած է, որ Ամերիկան գաճակցի Հայաստանի Հանրապետության անկախության ինքնիշխան և բարեկեցության, ընդգծելով, որ երկու երկիրներու միջև համագործակցությունը գշարունակե ընդլայնվիլ։ Քարտուղար Օստին հայտնաձե Ամերիկայի պատրաստագամությունը Հայաստանի զինված ուժերու բարեփոխումներուն աջակցությունը շարունակելու հարցով։ Քննարկված են նաև միջազգային և դարաձաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Հայկական կողմը համաձայնություն տված է Ամերիկայի պետական քարտուղար Էնթոնի Բլինքենի առաջարկին Մալտայի մեջ տեղի ունեցող ՀՀԳ արդակին գործոստնախարարներու խորհրդի շրջանակները ներս Հայաստանի արդակին գործոստնախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արդակին գործոստնախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպում գազմագերբելուն վերաբերյալ հայտնեց Հայաստանի արդակին գործոստնախարարության մամլոխոսնակ Աննի Բադալյան։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնած են, որ ադրբեջանական կողմը մերժած է հանդիպման առաջարկը թեմը լալով ամերիկյան միջնորդության։ Անկարան կսպասե Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության պայմանագրի գնկման, ըստ Թուրքիո անվտանգության խորհրդի հայտարարության մեջ։ Թուրքիային հայտարարած են, թե Երևանի ու Բաքվի միջև բանակցություններու մեջ քրական դեղաշարժեր կան։ Այդ երկրի անվտանգության խորհուրդը կգարձե, որ գայուն խաղաղությունը կհամապատասխանի տարածաշրջանի բոլոր գողմերու շահերուն։ Հայաստանի արդակին գործոստնախարար Արարատ Միրզոյան հանդիպում ունեցավ Ավստրիա արդակին գործոստնախարար Ալեքսանդր Շելենբերգի հետ։ Հանդիպումը գայացավ ՀՀԳ նախարարական համաժողովի շրջանակները ներս կդեղեկացնեն արդակին գործոստնախարարտենեն։ Զրուցակիցները անդրադարձած են Հայաստանի եւ Ավստրիա երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման, ինչպես նաեւ Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորացման հերանգարներուն։ Նախարար Միրզոյան ընդգծած է Եվրամիության անդամ երկիրներու կողմեն շարունակական աջակցության կարևորությունը այնպիսի հարցերով, ինչպիսին վիզաներու ազատագնացման երկխոսությունը, ժողովրդավարական բարեփոխումները։ Արարատ Միրզոյան եւ Ալեքսանդր Շալենբերգ միտքեր փոխանակած են դարաձաշրջանային զարգացումներու շուրջ։ Նախարար Միրզոյան վերահաստատած է Հայաստանի ծիր կորոշումը Ադրբեջանի հետ հարաբերություններու կարգավորման պայմանագրի սեղմ ժամկետի մեջ ստորագրության կարևորության վերաբերյալ։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան ընդունեց Եվրոպական միության մեջ Եվրոպայի եւ Հայաստանի մեջ Կանադայի հատուկ բանակնած Ստեֆան Դիոնին։ Կողմերը քննարկած են հայ-կանադական հարաբերությունների օրագարկի միջխորհրդարանական համագործակցության վերաբերող դարբեր հարցեր։ Զրուցակիցները կարևոր նկատած են Կանադայի խորհրդարանական գետրոնի հետ համատեղ իրականացվող ծրագիրները, որոնց շրջանակները ներս Կանադայի եւ Հայաստանի խորհրդարաններու աշխատակազմերու միջև դեղի կունենան փորձի փոխանակման աշխատանքներ։ Հանդիպան անդրադարձ կդարված է նաեւ դարաձաշրջանային զարգացումներուն խաղաղության պայմանագրին վերաբերող և երկկողմ հետաքրքրություն ներգրավող այլ հարցերում։ Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոն մտադիր է առաջիկա օրերուն կառավարության նոր ղեկավար նշանակել։ Ֆրանսայի նախագահը ընդունեց կառավարության հրաժարականի մասին վարչապետ Միշել Բարնիեի խնդրանքը։ Ավելի գանուխ Ֆրանսայի ազգային ժողովը հաստատած էր կառավարության անվստահություն հայտնելու որոշումը։ Նման որոշման առիթ դարձավ այն, որ Միշել Բարնիեն հաստատեց հաջորդ տարվա բյուջեն առանց խորհրդարանի մեջ քվեարկության։ Էմանուել Մակրոն նաև հայտարարած է, որ մտադիր է պաշտոնավարել մինչև իր լիազորություններու ավարտը 2027 թվական։ Հալեբի գրավում են մի քանի օր անց քրոհայինները գրավեցին Սուրյո կենտրոնական համակաղակը, բարդության մատնելով սուրյական բանակը, գահաղորդե Ֆրանս 24 բարբերականը, վկայագոչելով Սուրյո բանակի հաղորդակրությունը։ Հայատ Տահրիրը Շամ իսլամիստական խմբավորման կողմեն առաջնորդվող քրոհայինները հարձակած էին քաղաքի վրա և գադաղի մարտերեն հետո հայտարարած, որ գրաված են փանդը և ազատարձակած բանդարգյալները։ Մեկ գիշեր գադաղի մարտեր մղել են հետո քրոհայինները քանի մուղություններով մտածեն համա, որ մե հետո փողոցային մարտերու բռնված նախագահ Բաշար ալ-Ասադի գարավարական ուժերուն հետ։ Դեկտեմբեր 5-ին Սուրյո բանակը խոստովանած է, որ գործընծուցած է վերահսկողությունը ռազմավարական ցիրկ ունեցող համակաղակի նկատմամբ, որը առանցքային կհամարվեր մայրաքաղաք Դամասկոսի պաշտպանության համար։ Ըստ մարդու իրավունքներու սուրյական դիդարան գազմագերբության, անցյալ շաբաթ մարտերու մեկնարգենի վեր զոհված է 727 անձ, որոնց մեծ մասը մարդիկներ, զոհերեն 111-ը քաղաքացիական անձեր են։ Սուրյո մեջ արյունահեղության վերջ տալու համար գարիկավոր բոլոր քաղաքացիական անձերու անհապաղ մարդասիրական հասանելիության և մագի աջակցությամբ քաղաքական գործընթացին վերադարձի հրադապ անհրաժեշտություն կա, ըսած է միավորված ասկերու գազմագերբության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշ։ Բոլոր անոնք, որոնք ազդեցություն ունին, պետք է կործեն հանուն Սուրյո բազմաճարճար ժողովրդին, ըսած է Գուտիերեշ, նշելով, որ բոլոր կողմերը բարդավոր են պաշտպանելու խաղաղ բնակիչները։
Ֆրանսապնակ հանրահայտ դերասան Սիմոն Աբգարյանը, որուն շատերը ջանցած են Արարատ եւ Արամ ֆիլմերեն, Երևան գտնվի։ Արվեստագետը Երևանյան միջազգային թատերական պարադոնի հրավերով հայրենիք բերածե էլեկտրական դժվարներու աշխարհեն ներգայացումը, որը ֆրանսական ազգային թատրոնի Մոլիեր մրցանակի երագի տապնեգիր է։ Դեկտեմբեր 5-ին եւ 6-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի մեջ կներգայացվի։ Կենտանի երաժշտությամբ ներգայացումը կբատմե հունական հնագույն Արասպելի մասին, ուր կան սեր, հուսալեկություն, տավաջանություն, վրեժխնդրություն։ Ներգայացումը ֆրանսերեն է հայերեն ենթակրերով, սակայն նույնիսկ լեզուն չի խոչն թոդեր հասկանալու հայոց ցեղասպանության հետ տարվող զուգահեռները։ Ցեզի հետ է Աննի Զեյթունցյանը։